Ալիևից, որտեղ Նիկոլ Փաշինյանը հասկանում է, որ շանս չունի ընտրություններում հաղթելու, ինքը մուրում է իրենցից մի խաղաղության փաստաթուղթ մինչև ընտրությունները, որպեսզի այդ խաղաղության փաստաթղթով, ինչպես որ 21 թվականի մուրճը ձեռը ասում էր, որ ես նախկինների փողերը հետ եմ բերելու, բաժանելու եմ ձեզ, հիմա քանի որ նախկին փողերին էլ ոչ մեկ չի հավատում, որտեղ ինքը սաղ յուրացրել է այդ փողերը արդեն, ինքը հիմա հույս ունի, որ այդ թուղթը ձեռը մարդկանց տնե տուն գնալով, գյուղ առ գյուղ գնալով ասել է, որ ես ձեզ բերել եմ Էրդողանից ու Ալիևից խաղաղություն, սա էլ ձեր ապացույցը, դուք ինձ քվեարկեք, հակառակ դեպքում կլինի պատերազմ։ Էս է խնդիրը։ Էրդողանն ու Ալիևը տեսնել է, որ այս մարդը մուրում է իրենցից, իրենց պատանդն է դարձել, իրանք անվերջ պահանջներ են դնում, որպեսզի այդ թուղթը իրեն տան։ Սա է խնդիրը։ Դրա համար էլ իրենք ասում են, պետք է կալանավորես, ընդհանրապես իրենք ասում են, պետք է կալանավորես բոլոր ազդեցիկ պետական գործիչներին։ Դա Սամվել Կարապետյանն է, դա նախկին երկրի ղեկավարներն են։ Այսինքն Սամվել Կարապետյանի ձերբակալություններն էլ Էրդողան